2023 թվականի սեպտեմբերի 17-ին նշանակված Երևանի ավականու ընտրությունների համար առաջադրվել է 13 խուսակցություն եւ 1 դաշինք։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի, դրանք են Հայաստանի եվրոպական ժողովրդավարական համախմբում, քաղաքացիական պայմանագիր, հանուն սոցիալական արդարության, ուժը հայրենիաց, հանրային ձայն, ազգային առաջընթաց, հաղթանակ, ապրելու երկիր, հանրապետություն, Միացյալ Հայաստան, Արդար Հայաստան, Լուսավոր Հայաստան, կուսակցությունները եւ Մայր Հայաստան դաշինքը, որի կազմում են երկիր ծիրանի եւ ինտելեկտուալ Հայաստան կուսակցությունները։ Այս ուժերի գրանցման վերջնաժամկետը օգոստոսի 18-ն է, գրանցումից հետո երրորդ ժամկետում մինչեւ օգոստոսի 21-ը ընտրական ցուցակները հրապարակվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Նախընտրական քարոզարշավը մեկնարկելու է օգոստոսի 23-ին եւ ավարտվելու է սեպտեմբերի 15-ին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել ադրբեջանական կողմի տարածած հաղորդագրությունը, թե իբր օգոստոսի 13-ին 22:45-ից օգոստոսի 14-ին ժամը 7:05-ը հայկական կողմը կրակ է բացել սահմանագոտու արևելյան եւ հարավ-արևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Նշանակում է, որ հանգստյան օրերին Ադրբեջանը պարբերաբար կրակել է հայկական դիրքերի ուղղությամբ, ապա ապատեղեկատվություն տարածել, թե իբր հայկական կողմ է խախտել հրադադարի ռեժիմը։ 3-երեկոյան ժամը 20:30-ից 20:50-ն ընկած ժամանակահատվածում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, իսկ մինչև ադրբեջանը կեղծ տեղեկություն էր տարածել, թե իբր օգոստոսի 13-ին ժամը 16:20-ից ամանում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստան կժամանի ԱՄՆ կոնգրեսական, բայց ոչ Ադամ Շիֆը, այս մասին գլենդելում Ալֆա Նյուզի թղթակցին հայտնել է ողոքի ակցիայի մասնակիցներից մեկը։ Այն բանից հետո, երբ գլենդելի եւ Բերբենկի հայ համայնքի ներկայացուցիչները հանդիպել են ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆի հետ, նրանք որոշել են իրենց ողոքի ակցիաները Բերբենկից, որտեղ գտնվում է կոնգրեսականի գրասենյակը, տեղափոխել գլենդել Արցախի փողոց։ Բացի այդ, Շիֆը մասնակիցներին տեղեկացրել է, որ շուտով Հայաստան կմեկնի ամերիկացի կոնգրեսական։ Հիշեցնեմ, արդեն մի քանի օր է, ինչ ԱՄՆ-ում հայ համայնքի ներկայացուցիչները նստածույց են անցկացնում գլենդելում Ադամ Շիֆի գրասենյակի դիմաց, պահանջելով կոնգրեսականից մեկնել Հայաստան։ Նրանք փակել են գլենդել Բրբենկ Մայրուղին և Ադամ Շիֆից պահանջում են ընդունել իրենց, անձամբ այցելել Լաչինի միջանցք, համոզվելու, որ իրավիճակը կրիտիկական է և հարցը բարձրացնի կոնգրեսում։ Ամերիկա հայերը պահանջում են նաև կոշտ պատասխան տալ Ադրբեջանի գործողություններին և պարտադրել բացել արդեն 8 ամիս փակված Արցախը Հայաստանին կապող ճանապարհը։ Նշեմ, որ նախորդին էլ Բեռլինում է տեղի ունեցել ցույց իրավի պաշտպանություն Արցախի շրջափակման մեջ հայտնված մեր հայրենակիցների։ Ակցիայի մասնակիցների փոխանցմամբ մարդաշատ ցույցին ընդունվել է հանրագիր ուղված ԱՄՆ-ի, Ֆրանսիայի և Ռուսաստանի Դաշնության դեսպաններին, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցին և Գերմանիայի արտգործնախարարությանը։ Ռուսաստանի Բելգորոդի նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովը հայտնել է հրետակոծության հետևանքով վնասված շուրջկենտրոնի բազմահարկ շենքի ճակատամասը։ Զոհեր և վիրավորներ չկան, վնասվել է նաև մոտ 15 ավտոմեքենա։ Նա ավելացրել է, որ դեպքի վայրում աշխատում է օպերատիվ և շտապօգնության ծառայությունները։ Միջադեպի պատճառները պարզվում են, նախնական վարկածով պատճառը անօթաչու թռչող սարքի հարձակումն է եղել։ Առնվազն 2 մարդ է զոհվել Իրանի հարավում սրբավայրի վրա հարձակման հետևանքով։ Հարձակումը, որը տեղի է ունեցել Կիրակի երեկոյան, ուղղված է եղել Շիրազի կենտրոնում գտնվող իրանական սրբավայր Շահ Չերախի դամբարանի դեմ։ Նշվում է, որ հարձակվողը կրակ է բացել մարդկանց վրա, այն բանից հետո, երբ սրբավայրի դարպասների մոտ բախվել է պահակներին։ Շահ Չերախի դամբարանը նաև անցյալ տարվա հոկտեմբերին ժահաբեկչության թիրախ դարձել, այն ժամանակ զոհվել էր 15 մարդ։